բոլորի միասին վարդավար ենք արել գյուղովի, զատիկ ենք արել, նոր տարի ենք արել։ Քաշաթաղի շրջանի Փակահան գյուղի ուսուցիչն է Երևանի կենտրոնում կառավարության շենքի առջև նախապատերազմական հիշողությունների գիրկն ընկել։ Այստեղ բազմաթիվ քաշաթաղցիներ էին հավաքվել, բոլորը նույն պահանջով։ Մենք ուզում ենք, որ մեզ փոխհատուցեն բնակարանների համար, որովհետև քաշաթաղից վերադառնալով Հայաստան շատերս մնացել են կանտում, մնացել են փողոցներում։ Վերադարձ դեպի քաշաթաղ հասարակական կազմակերպության ղեկավար Կարինե Մովսիսյանը շեշտում է, քաշաթաղ մի օր կվերադառնան, բայց այսօր է իրենց ապրելու տեղ պետք։ Քաշաթաղի 10,000 բնակիչ ունեցող շրջանը 120 գյուղերով դատարկվեց, ադրբեջանական դարձավ այս պատերազմում։ Պաշտոնապես հայկական հսկողության տակ են մնացել միայն Բերձոր քաղաքը, Աղավնո և Սուս գյուղերը։ Աղավնոն շուրջ 140 բնակիչ ունի այսօր։ Լիբանանահայ համայնքապետ, որ փորձում է հայերով պահել հայկական Աղավնոն, իսկ Բերձորով անցնում է Հայաստանն Արցախին կապող միակ ճանապարհը, բայց քաղաքի հենց կենտրոնով ադրբեջանական շարասյուներն են երթևեկում շաբաթը 3 անգամ։ Ինչպես վերադառնանք, հարցնում են բերձորցիները։ Երեք միա տեսանյութ ենք նայել, որ ադրբեջանցիները ընդեղ իրանց ավտոներով պտտվում են։ Ինձ համար, իմ երեխայի համար ես գտնում եմ, որ վտանգավոր է։ Եթե Բերձորում կա 10 հատ անցակետ, 10 ռուսներն են, մենք ինչին ենք տիրապետում։ Ոչ մի հիմնարկ այնտեղ չի գործում, փաստացի այսօր Բերձորը դարել է մեռյալ քաղաք։ Հիվանդանոցը չի աշխատում, դպրոց մանկապարտեզ չի գործել, հաստատում է Բերձորի քաղաքապետը։ Նարեկ Ալեքսանյանն ասում է, բերձորցիներն իրենք պետք է որոշեն, ի վիճակի են ապրել այս քաղաքում, թե ոչ։ Այս պահին Բերձորում շուրջ 130 հոգով են։ Ոչ հորդորել են վերադառնալու, ոչ արգելել են վերադառնալու։ Լավագույն դեպքում ասում եմ, գիտես, արի տես որը փորձի հասկանալ, հնարավորը հնարավոր չի, դու ինքդ պատրաստ ես ըտենց մի օր, 10 օր, մի ամիս, մի տարի ապրելու, թե պատրաստ չես։ Անվտանգ են քաշաթաղի շրջանին մնացած 3 համայնքները Բերձոր քաղաքը, վարչակազմի ղեկավարը մեղմ ասած չի հստակեցնում։ Հարավային Կովկասում այս պահին անվտանգության խնդիր կա։ Քաշաթաղցիները Հայաստանի կառավարությանն են հիշեցնում, իրենք 90-ականներին հենց կառավարության ծրագրով են վերաբնակեցվել քաշաթաղի շրջանում։ Այսօր նամակ փոխանցեցին վարչապետի պաշտոնակատարին, գրել են Հայաստանի տարբեր մարզերում, ժամանակավոր կացարաններում ու գիշերօթիկներում 3000 քաշաթաղցի ընտանիք է ապրում, կամ նրանց տան հարցը լուծեք, կամ դրամական փոխհատուցում տվեք։ Վեր անասուն կով ունեցված թողել ենք, մեզ տուն չի հասնում, օդի մեջ պետք է ապրենք։ Քաշաթաղցիներն ասում են, մինչև այժմ կառավարությունից խոստումներ են լսել, փոխվարչապետ Գրիգորյանի գլխավորությամբ գործող աշխատանքային խմբի հանդիպումներում։ Մեզ չեն մերժել, բայց հարցի լուծում էլ չկա, մինչև այսօր հարցի լուծում չկա։ Արմեն Չոմոյանն այդ հանդիպումներին մասնակցել է, ասում է, որևէ կոնկրետ առաջարկ իրենց չի արվել։ Այսօր էլ կառավարությունից քաշաթաղցիներին հանդիպման հրավիրեցին հուլիսի 15-ին, քննարկելու այն, ինչ պահանջում են։ Չոմոյանը շեշտում է, Երևանում տուն չենք ուզում, այլ այնտեղ, որտեղից ավելի քան 2 տասնամյակ առաջ մեկնել ենք Արցախ վերաբնակեցնելու ավերակ գյուղերը։ Մենք Երևանում անելիք չունենք, մեզ պետք է տուն հողամասը, որպեսզի մենք մշակենք, ապրենք, մենք սովոր ենք հողը մշակելուն։ Արցախում վերաբնակեցվածներն իրենց խնդիրն առանձնացնում են տեղահանվածների խնդիրներից։ Քչերն են ցանկանում Ստեփանակերտում կամ Հարակից գյուղերում նոր կյանք սկսել, երրորդ անգամ սկսել, ասում են, մենք Հայաստանից ենք գնացել։ Արցախում չէ, մենք համաձայն չենք։ Արմատներ չունենք այնտեղ, ոչ մի բարեկամ, ոչ մի հարազատ չունենք, ինչ ունենք գնալու։ Մեր հարազատությունը, ամբողջ բարեկամությունը ստեղ է։ Կամ Հայաստան, կամ այնտեղ, որտեղից եկել ենք։ Սիրանուշ Սահակյանը 22 տարի կովսականում է ապրել, 9 տարին առանց լույսի, ասում է, համայնքում գործերը լավացան, հետո պատերազմը սկսվեց ու քաշաթաղի այս քաղաքը հիմա Ադրբեջանինն է։ Տիկին Սիրանուշը արդեն 8 ամիս սպասում է Աբովյանի գիշերօթիկում։ Եթե կովսականալնի կգնամ, որովհետև ամուսին ստնդեղա թաղած։